Ողջույն, սիրելիներս։ Տեսանյութում լուսնային 12-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է փետրվարի 1-ին ժամը 13:06 րոպեից մինչև փետրվարի 2-ը ժամը 13:50 րոպե։ Այսօր ամեն պարագայում պետք է զսպեք ձեր էմոցիաները և կրքերը, խուսափեք վեճերից և վերահսկեք ձեր մտքերը։ Եղեք ընկերասեր և ողորմած, այսօր աղոթքի օրն է, Աստծո հանդեպ սիրո օրը։ Անկեղծ աղոթքները ոչ միայն կլսվեն, այլ նաև կկատարվեն։ Օրը կապված է բարեգործության հետ, նվեր տվեք, աշխատեք ուրախություն և հույս սերմանել մարդկանց սրտերում։ Այսօր շատերի մոտ կարթնանա սիրո բացակայությունը և կարոտը։ Մարդիկ, ովքեր հոգեպես զարգացած չեն, կսկսեն քննադատել բոլորին, ըստ իրենց ամեն ինչ չէ, որ իրենց համապատասխանում է, և կգան այն եզրակացության, որ մարդիկ պարզապես արժանի չեն իրենց սիրուն։ Պետք է հասկանալ, որ իդեալական սերը պետք է պահպանել, դա հենց այնպես չի տրվում։ Այսօրը հանգստության, սիրո, իմաստության, ողորմության և կարեկցանքի օր է։ Եղեք անկեղծ այսօր և իհարկե շատ բարի։ Այսօր պետք է հիշեք, որ այն ինչ արվում է միայն լավագույնի համար։ Մի նախանձեք ուրիշներին, դուք ունեք ձեր կյանքը և ձեր սեփական ուղիները այս կյանքում։ Եթե նախանձը ձեզ հաղթահարում է, ապա մտածեք այն մասին, թե կցանկանայիք փոխել ձեր կյանքը, ճակատագիրը, արտաքինը, ծնողներին, երեխաներին, մասնագիտությունը և նույնիսկ սեփական խնդիրները ու անախորժությունները փոխելով այն ամենի հետ, այն մարդու կյանքի հետ, ում նախանձում եք։ Եղեք երջանիկ նրանով, ինչ ունեք, և ոչ մի դեպքում մի դրսևորեք զայրույթ և ատելություն։ Ընկղմվեք խաղաղության մեջ, նայեք ձեզ կողքից, և հասկացեք, որ հարկավոր չէ խաղալ սոցիալական դերեր, դրանք ընդամենը խաղ են և դիմակ, միայն պետք է հանել և ապրել ավելի հանգիստ, և այդ ժամանակ ձեր կյանքը կլցվի լույսով և սիրով։ Եթե այս լուսնային օրը կարողանաք պահպանել այդ խաղաղ, հանգիստ, երանելի վիճակը, ապա դուք անսպասելի երջանկություն կգտնեք։ Օրվա ընթացքում սահմանափակեք ձեր սնունդը, ավելի շատ հեղուկ օգտագործեք, ինչպես նաև կարող եք զբաղվել սպորտով, բայց ձեզ շատ մի ծանրաբեռնեք։ Հղիություն. 12-րդ լուսնային օրը բեղմնավորված երեխաները կամ դժգոհ են լինում կամ մշտապես անցնում են փորձությունների միջով, որոնք իրենց բաժին է հասնում և դրանով մաքրվում են։ Այս երեխաները ուժեղ ինտուիցիա կունենան, նրանք կարող են բուժիչ կարողություններ ունենալ։ Եթե որոշել եք այսօր հղիանալ, ապա ոչ մի դեպքում մի արտասվեք։ Չնայած այն բոլոր տառապանքներին, որոնք մարդկանց բաժին է հասնում, 12-րդ լուսնային օրը ձեր երեխաներին արտասովոր կյանք է սպասվում։ Երևի վանական կդառնան։ Իսկ 12-րդ լուսնային օրը ծնվել են այն մարդիկ, որոնց հոգին ուղված է մարդկանց օգնելուն։ Նրանք ողորմած են, խաղաղասեր, ամաչկոտ և հմայիչ։ Այս օրը ծնված մարդը միշտ պատրաստ է օգնել, կարեկցանք ցուցաբերել։ Նա կոնֆլիկտային չէ, հազվադեպ է վատը լինում, ամեն խնդիր փորձում է լուծել խաղաղ ճանապարհով, շփվում է տիեզերական ուժի հետ, ստանում է իմաստություն, նա ճառագում է, ասես ներքին լույս, լուսավորում է ուրիշների ճանապարհը, թեթևացնում է նրանց տառապանքը, ապրում է գիտակցաբար, զարգանում է հոգեպես և կարող է անգամ լինել ինչպես Հիպոկրատը։ 12-րդ լուսնային օրը ծնված մարդու կոչումը դա ուրիշների տառապանքը թեթևացնելն է։ Այսօր շատ ալկոհոլը, ինչպես նաև նիկոտինը, անուղղելի վնաս կհասցնեն ձեր օրգանիզմին։ Այսօրը հակացուցված է ձու և ձուկ ուտել։ 12-րդ լուսնային օրը օրգանիզմի մաքրում չի կարելի անել։ Սանրվածք։ Եթե այսօր չկտրեք ձեր մազերը, իրենք դեռ երկար կմնան այդ տեսքին։ Եթե ցանկանում եք առողջություն և շատ էներգիա ունենալ, կարող եք մի փոքր կտրել, բայց առավոտյան։ Եղունգներն աշխատեք այսօր չկտրել, կարող եք միայն խնամել, լաք քսել։ Մազերի ներկում, այսօր բարենպաստը բնական նյութերով ներկելու համար, ապա այդ դեպքում գումարի էներգիան և առողջություն կներգրավեք ձեր կյանք։ Որքան օրիգինալ է այսօրվա սանրվածքը, այնքան ավելի հավանական է հաջողության հասնել բիզնեսում և անձնական կյանքում։ Կարող եք ձեր մազերը կոսանել և վրան որևէ ժապավեն ամրացնել։ Բիզնես և աշխատանք։ Կարող են հաջողության հասնել դիզայներները, նկարիչները և ոճաբանները։ Լավ օր չէ որևէ ձեռնարկումների համար, բացառությամբ բժշկական ոլորտը։ 12-րդ լուսնային օրը սկսված բուժման կուրսը սովորաբար հաջող է լինում։ Նշանակալից իրադարձությունների համար այդքան էլ բարենպաստ չէ։ Բարենպաստ է բարեգործական կազմակերպությունների գրանցման, բարեգործական համերգների և վճարների համար։
Անձնական կյանք 12-րդ լուսնային օրը դուք կարող եք հանդիպել ձեր իդեալական սիրուն, որի հետ հանդիպելով դուք կգտնեք նաև ձեր կյանքի իմաստը։ Ինչպես ասում են, ապրիր սիրելու համար և սիրիր ապրելու համար։ Հրաշալի ապագա է սպասվում լուսնային 12-րդ օրը գրանցված ամուսնական զույգերին։ Իհարկե, եթե սիրո հիման վրա է, եթե անգամ ամուսիններից մեկը մահանա, մյուսը երբեք կրկին անգամ չի ամուսնանա։ Իրենց մասին է այս խոսքը, նրանք ապրեցին երջանիկ և մահացան նույն օրը։ Եթե որևէ մեկին վիրավորել եք, ապա այսօրը հարմար օր է ներողություն խնդրելու համար, ձեզ անպայման կներեն։ Նաև դուք ինքներդ անկեղծորեն և ձեր սրտի խորքից պետք է ներեք ուրիշներին։ Եթե դա ձեզ հաջողվի, ապա դուք էլ կզգաք, թե որքան թեթևացաք, որ դա իրոք խանգարում է ձեզ ապրել։ Այսօրը մարդկանց ինտուիցիան ավելի է ուժեղանում, լավ է գնալ եկեղեցի։ Ովքեր հավատում են էզոտերիզմին, ապա այսօրվա կոտրված սպասքը և թափված հեղուկը տառապանք և միայնություն է նշանակում։ 12-րդ լուսնային օրը ավելի շատ տեսնում ենք մարգարեական երազներ, պարզապես պետք է կարողանաք հասկանալ դրանք։ Այգեգործության համար այսօր կարող եք բույսեր ցանել և տնկել, իսկ փոխպատվաստում չի կարելի։